վարչապետը շարունակում է տեսիքյան ջով այսպես հդմների տրամադրման տեղանաժշտությունից խոսել, բայց զուգահեռ նաև Facebook-ում այսպես դժգոհություններ բողոքներ կան, վարչապետն է այդ դեպքի հանդիպել եւ ՀԴՄ-ը կտրում չեն տպում։ Ինչ այն նշանակում, որ վարչապետի հորդորները չեն հասնում այսպես վարողներին։ Այս առումով ի՞նչ հաջողություններ ունենք։ Իսկ դուք այդ ձեր հարցին ի՞նչ եք ակնկալում, որ ես պատասխանեմ։ Անկեղծ պատասխանեք, ի՞նչ իրավիճակ է։ Ես չգիտեմ, թե հարկ վճարողները ինչպես են վերաբերվում վարչապետի հորդորներին։ Չէ, դա ՀԴՄ-ը տպելու քանակից արդեն երևում է, դրա մասին խոսեք։ Դա ՀԴՄ-ների քանակը գնալով անշեղորեն բարձրանում է։ Եթե դուք վերջի գրառումը տեսել եք, ավելի քան 9 միլիոն ՀԴՄ կտրոն նախորդ հունվարի համեմատ ավել էր տվել։ Կա հանրության մի շատ մեծ զանգված, որը հորդորները լսում է եւ ոչ մենակ վարչապետի, այլ նաեւ պետական եկամուտների կոմիտեի հետ համատեղ աշխատանքի արդյունքում, ինչպես նաեւ իրավագիտական բարձր մակարդակ, կամ բարձրանում է այդ մակարդակը, դրա հաշվին գնալով ավելանում են։ Եվ միշտ տեսեք, բոլոր պետություններում, բոլոր հասարակություններում էլ կա մի այլ զանգված, որը անընդհատ փորձելու է այս կամ այն եղանակով հարկեր չվճարել, թաքցնել, ստվերում գործել։ Մեր նպատակը կամ մեր գործառույթը իրենց բացահայտելն է եւ նաեւ հորդորների տեսքով իրենց իրավագիտակցության բերելը կամ հարկ վճարելու մշակույթ ձևավորելը։ Հիմա ես այսպես կպատասխանեմ։ Ինչ ինչպես շահագրգռել քաղաքացուն։ Գիտեք, ոչ, չի կարելի շահագրգռել քաղաքացուն։ Երբ որ դու շահագրգռում ես քաղաքացուն, ասում ես, ես քեզ գումար կվճարեմ ՀԴՄ վերցնելու համար, դու ոչ թե ձևավորում ես մշակույթ, այլ ձևավորում ես շահի վրա հիմնված ինչ որ բան, փոխհարաբերություն քո քաղաքացու հետ, որը որ մենք չենք ընդունում։ Ոչ, չի կարելի այդպես բան անել։ Պետք է այսենց հորդորելով, համոզելով, խնդրելով, պարտադրելով գնանք առաջ, երբ որ ձեզ ասում են Վրաստանի փորձը հաջողված է, որ շահում է։ Իսկ ով ասում։ Կարծիքներ են, տեսակ։ Ես չգիտեմ այդ կարծիքը։ Ես չեմ ուսումնասիրել։ Ուսումնասիրել եմ ու չեմ կիսում այդ կարծիքը։ Ստվերից աշխատողներին դուրս բերելով արցում ինչ հաջողություններ ունեք։ Դե արցունքները դուք ասեք, դուք եզրակացությունների եկեք, որ մենք անընդհատ ցուցանիշ ենք հանում 18 թվականի մայիս ամսվա համեմատ, օրինակ հունվարի 27-ի դրությամբ ավելացված աշխատատեղերի քանակը եղել է 87000, ավելի քան 87000։ Դրա մի մասը ստվերից է բերվել, մի մասը նոր ստեղծված աշխատատեղեր են, թե որն է ստվերից բերված, որն է նոր բացված աշխատատեղեր, ես կդժվարանամ ասել։ Պան Անանյան, տեսեք, դուք հիմա փաստորեն եք մտքերի մասին խոսելիս շեշտվում է ՀԴՄ-ների դեպելու եւ ՀԴՄ-ների ավալի մեծացումը, ինչպես նաև ստվերից դուրս բերելու, ստվերը կրճատելու, հա, հաշվին է դալին։ Էկոնոմիկայի նախարարն էլ հաստատեց, որ ներդրումների հարցում այդպես հաջողություններ չկան, պակասել են ներդրումները, մինչդեռ նաև տնտեսական հեղափոխությունը, ինչպես ասում է վարչապետը, պետք է իրականացվի ներդրումներով։ Հիմա այդ ՀԴՄ-ը տպել, այդ ստվերից դուրս բերելը բավարար է, ձեզ մտահոգում է, որ ներդրումներ չեն կատարվում։ Բնականաբար մտահոգում է, բայց ես կարծում եմ, որ պարոն Խաչատրյանը այդպես չի ձևակերպել։ Կարծում եմ, որ ինքը ասել է, որ մեզ գոհացնող ծավալներով չեն կատարվում։ Այսինքն, տեսեք, երբ որ մենք համարենք, որ մեզ գոհացնում է այդ, ընդհանրապես այդ ժամանակ մեզ ընդհանրապես թոշակի գնալու ժամանակն է կլինի, որտեղ ոչ մի բան չպետք է մեզ գոհացնի։ Եթե մենք լավ ենք աշխատում, արդյունքներ ունենք, այդ արդյունքները պետք է համարենք ոչ բավարար։ Եթե կան ներդրումներ, բայց մեր գնահատմամբ այդ ծավալները մեր պատկերացած ծավալները չեն, ուրեմն մենք պետք է ել ավելի լավ աշխատենք։ Այսինքն տնտեսական հեղափոխություն իրականացնելու ծավալները չեն։ Դուք գիտեք, անընդհատ տանում եք ինչ որ այլտեղ տնտեսական հեղափոխություն կամ բան, իշխանության խոստումներին եք դուք տանում։ Ես մի քիչ ավելի պրակտիկ տեսանկյունից կբացատրեմ կամ պատասխանեմ ձեր հարցերին։ Ես որպես պետական եկամուտների կոմիտեի նախագահ, իմ գործառույթների շրջանակներից ելնելով կպատասխանեմ ձեր հարցերին։ Տեսեք, հարկեր հավաքելու համար կամ պատճաշ ծավալի կամ ճիշտ քանակի կամ այսպես ասած ծրագրային ցուցանիշներն ապահովելու համար ինչ որ համանված է պետական բյուջեի մասին օրենքով, դրանք կատարելու եւ գերակատարելու համար առնվազն պետք է 3 գործոն։ Առաջինը տնտեսությունը պետք է աճի, երրորդը պետք է հարկային քաղաքականության առումով ունենանք լավ գործիքակազմ,
Եվ երրորդը պետք է արդյունավետ հարկային վարչարարություն իրականացնենք։ Բայց մենք չենք սահմանափակում մենակ երրորդով, ասելով, որ մենք որպես պետական եկամտների կոմիտե պետք է միայն պատասխանատու լինենք արդյունավետ հարկային վարչարարությամբ։ Չէ, մենք պետք է դերակատարում ունենանք ցանկացած տեղ։ Մենք հարկահավաքման գործընթացներ կազմակերպելիս այնպես պետք է իրականացնենք, որ տնտեսական աճին նպաստենք։ Մենք հարկային քաղաքականության գործիքակազմի մշակման եւ online-ի եւ վերապոխման փոփոխություններին պետք է ակտիվ մասնակցենք։ Ձեր ասացները, գիտեք, դուք խոսում եք տնտեսական հեղափոխության մասին, ես խոսում եմ ընդհանուր գործառույթների մասին։ Եվ ձեր ու իմ տարբերությունն է, որ ես պրակտիկ տեսանկյունով փորձում եմ պատասխանել ձեր հարցին։ Պարոն Անանյան, նշեցիք, որ համակարգը գնում են դրան, որ արդեն տեսուչն է, համակարգն է ընտրելու, որ տեսուչը որ կազմակերպությունից դուք իրականացնեք։ Ինքնաշխատ համակարգը։ Ասենք, երբ է լինել ինչ անկետների մասին է խոսքը։ Դե համակարգը գնում է, ժողով ջան, ասենք, նենց է անընդհատ փոփոխվում է մեր համակարգը փոփոխվում է։ Այդ ձեր ասած գործիքը արդեն ներդրված է, բայց ինքը բան է անցնում, այսպես ասած ապրոբացիայի պիրիոդ է անցնում, որովհետև շատ դեպքերում համակարգը ընտրում է աշխատակիցների, որը օրինակ արտակուրտում է։ Չգիտեմ, հազար բան կարա լինի, կամ որը ատեստացիա, որը քննությանը, որը ասենք տեղափոխվել է այդտեղ։ Այսինքն անընդհատ է չտեմանանները ֆարմացնում, բայց այո, մենք ունենալու ենք ժամանակը, որ գա, ու շատ կարճ, շատ մոտակա ապագայում, որ համակարգը տվյալ ստուգում իրականացնելու համար ինքն է ընտրելու տեսուչներին կամ տեսուչների այն թիմին, որը պետք է իրականացնի այդ ստուգումը։ Պարոն Անանյան, վարչապետ ասում էր, առաջին տեսուչը պետք է լինի քաղաքացին, այսինքն առաջին վերահսկողը, որ ՀԴՄ չեն տալիս, որտեղ դա առաջին հերթին իր գրպանին է դիպչում։ Հիմա դուք ունեք միջակայություն, օրինակ դիմումների քանակից ելնելով կամ ձեր տպավորությամբ քաղաքացիները այդ վերահսկողական գործառույթը իրականացնում են, թե չէ։ Վերահսկողական գործառույթը քաղաքացիները իրականացնում են, դա վկայում մեր զանգերի կենտրոնը։ Մենք օրինակ 24-ից 26000 հեռախոսազանգ ենք ստանում ամսվա ընթացքում, որի ճնշող մեծամասնությունը հսկի ժամանակային մեքենայի շահագործման կանոնները խախտման դեպքերի ահազանգեր է, որոնց հիման վրա մեր մոտ համապատասխան գործառույթ է իրականացվում։ Նախկինում չի եղել այդ։ Նախկինում միշտ է եղել, բայց գնալով ծավալները ավելի գնում են, այսինքն մեծանում են, ինչու, որտեղ հանրության մոտ իրավագիտակցության մակարդակը գնալով բարձրանում, պահանջատիրության մակարդակն էլ է գնալով բարձրանում, որը ողջունելի է, որը ոչ շատ դա։ Եվ ինչ արդյունքներ են տվել այդ զանգերից հետո։ Զանգերից հետո բոլոր հսկողական այն ինչ որ օրենսդրությամբ սահմանվածը իրականացվել է, կա որ ստուգ խախտում արձանագրվել է, կա որ խախտում չի արձանագրվել։ Վարչապետի գրառումից հետո ավելանում են այդ զանգերը։ Չգիտեմ, այդ վիճակությունը չեմ հետևել։ Դու կարծում ես, որ պիտի հետևեի այդ վիճակությանը։ Դե, ստատուս է գրում, օկտոբերի։ Չէ, դուք հիմա տեսնեք, լավ, ստատուս է գրել 3։ Ենթադրենք 3 ստատուս է գրել։ Ես հիմա այդ ամսվա ընթացքում ստացված հեռախոզա զանգերը պետքա վերցնեմ ու տեսնեմ, համադրեմ վարչապետի ստատուսի ամսաթվետի հետ։ Լավ էլի։ Մի քիչ լավ հարց եք տվել։ Պարոն Անանյան, գներեք, ես ավարտեցի։ Շատում որ վարչապետը ստիպված է լինում ՀԴՄ չտալու համար ստատուս գրել, պարոն Անանյան։ Դուք ասեցիք։ Ես համաձայն չեմ ձեր հետ։ Ես ձեր հետ համաձայն չեմ, դուք ասեցիք, մենք լավ ենք աշխատում։ Վարչապետը գրում է, ուրեմն խնդիր կա, չէ՞, ուրեմն կառույցը լավ չի աշխատում։ Այսինքն վարչապետի ցանկացած գրառում նշանակում է, որ խնդիր կա այս կամ այն ոլորտում։ Իսկ չկա ՀԴՄ տալու հետ եւ վարչապետը գրառում է կատարում։ Որ գրառման մասին է խոսքը։ Ո՞ր։ Ո՞ր։ Այ գրառումը կբարձրացնենք իրար հետ խոսենք։ Պարոն Անանյան, հեղափոխությունից առաջ ընդդիմադիրները անգամ ազգային ժողովի ամբիոնից պարբերաբար ասում են, որ հայտնի օլիգարխները կարողանում են, ասենք, կարակ ներմուծել Զուքարանի թղթի անվան տակ։ Հիմա դուք բացառում եք նման երևույթները, որևէ ապրանքի անվան տակ, ասենք, լուցկո անվան տակ չեն վերում Զուքարանի կրա։ Ոչ, բացառում եմ։ Բացառում եմ։ Այսինքն դուք բացառում եք կոռուպցիան, մաներ օղակներ։ Բացառում եմ ձեր ասած պերեսորտիցան։ Բա առաջ էին բացառում, բա ո՞նց էին։ Դե հիմա ես հարց տվեցիք, առաջ չէ՞ որ կառավարության իսկ ընթացքում ասած չէ՞ որ մաքսակետերից մեկում խնդիրեր առաջացել, այսինքն կա, չէ՞ փաստորեն։ Ոչ, չկա, դա ուրիշ խնդիր էր, դուք երևի ուշադիր չեք եղել, դա կոնտրաբանդայի մասին է խոսքը, իսկ հարցը գնում է պերեսորտիցայի մասին։ Մաքսային հսկողության շրջանակներում հնարավոր է այս կամ այն ապրանքը որակվի ուրիշ։ Հարցը մի քիչ բան արեք։ Իսկ կոռուպցիա կա։ Բռնում եք, ի՞նչ է կանոնը։ Վերացում եմ։